Ահա, սիրելի հետևորդներ ջան, բարի լույս, բարի լույսը մեր տանից, բարի լույսը, բարի մեր բոլորիս համար, Աստված ջան։ Այսօրվա բարի լույսը իմ համար իր առանձնահատուկ տեղն ունի։ Աստծուց խնդրում եմ, որ ամեն բան լավ լինի։ Իսկ թե ինչ գործեր, չեմ կարող ասեմ, ուղղակի էս էլ ընդամենը բարձրաձայնեցի։ Չէ, Մի քիչ նեղված եմ, մի քիչ անտրամադիր։ Մամա, անա զլատշնիկը բացի տակ չէր, մենակ ստեղ էիր դրել։ Ուրը։ Հեսա, Զարյադշնիկ չեմ է ուզում, հեռախոսն եմ ուզում։ Հեռախոսը զարյադկա նստած ես։ Էն հոնոր են iPhone-ը։ Հա։ Ես քո հեռախոսը կդնեմ զարյադկա։ Մի խոսքով, մտքիս թելը ուզում ա կտրի նորից Ալեքսը, բայց դրան գումարած էլ ատամի ցավ, դրան գումարած էլ, որ տանը լիքը գործ ունեմ, հերիք չի։ Մտածում էի մազերս նոր տարուց հետո կներկեմ։ Էդ չէ, էն մեկը, Ինչը։ էն մյուսը։ Նկարում հեռախոսը։ Մտածում էի նոր տարուց հետո կներկեմ, բայց թե ասեք, որ ծերանում ենք, սպիտակում ենք, ոչ պարծենալու բան ա, ոչ էլ ամաչելու բան ա, էդ ա։ Ամեն մարդ տարբեր տարիքը սպիտակ մազեր ունենում, սպիտակ մազերն էլ ինքն են հուշեմ։ Մեր ապրած տարիները, չարչարանքները, Ալմամ։ Վերդիր զարյադքի ու կոշիկները թափի։ Ահա։ Մամ, հեռախոսը դրել էր նկարում։ Ապրես, Ալեքս, ապրես, շնորհակալ եմ։ Ես գտա որ չջղայնանաս դրա համար։ Ապրես։ Հոնոր iPhone-ը Սրտով ես նստել ա, ես չգնամ, չգիտեմ հեչ։ խի։ Հեչ, հեչ, հեչ։ Գնա կոշիկ թափի։ Հա, մի հատ հարցամ, քեզ չջղայնանաս։ Ասա, Քո iPhone-ը գիտես ինչ, քո iPhone-ը գիտես ինչ ա եղել։ ինչ ա եղել։ iPhone-ը նստել ա զարյադկա, այնքան դրեց իր դարակում նստեց։ Ոչինչ, գնա։ iPhone-ը ոնց որ նստել ա։ Խառն է։ Ես իմ հերթին Ալեքսն իրա։ Ինչ կոշիկ, սա։ Երեկ ինչ էիր հագել, այդա։ Հա, հա, սա հոգու հա։ Ստեղ են ասում, Ուռին ու Բարդին, ամեքն իրանց դարդին, սիրելի հետևորդներ ջան։ Այն որ պիտի խոսքի օրինակ իմ տան գործն անեի, նորից վազի ատամնաբույժ, բայց թե նենց էլ չի, որ բողոքավորեմ, միշտ ասել եմ, մարդը շնորհքով կոկիկ ձևով իր գործն արել ա, ինքն ինչ մեղավոր ա, որ ատամը սկսել ա շարժվել, երևի կամ շապիկը կլինի, կամ հենց ինքը կլինի, այ որ ինքը լինի, այն որ ասում ա չնախատեսված ծախս, էն էլ ինչ ծախս։ Այսօր գիտեք, ատամնաբույժի մոտ գնալը, այ մի հատ սենց կլոր փող ա պետք, որ վեր կենաս ու գնաս, բայց թե Йո, ինքս հագա։ Հա, բա ինչ տեսանի։ Բայց թե ապառիկի ջանը սաղ, ոնց լինի, տենանք ոնց կլինի։ Այ, մենակ չգրեք, խոպանչի մարդ ունես, ինչ ապառիկից ես խոսում, ես չեմ սիրում, փագե էդ դուռը։ Ես չեմ սիրում ձևականություններ, ճոխ-ճոխ բաներ, չգիտես թե ինչ ցուցադրական բաներ, ինձ էլի ասում եք, որ չեմ ցուցադրում, առնում եմ այն, ինչ առնում եմ, առնում եմ այն, ինչը ինձ պետք ա, ինչը իմ երեխան սիրում ա, ինչ թե մնա, որ ցուցադրեմ ու մեկ էլի հետ մրցումի մեջ մտնեմ, չկա նման բան։ Եթե մրցումի մեջ մտնելուց լինեի, այս տոնածառի մեծը բոյովները կառնեի, ավելի ուրիշ ձևերովը կառնեի, բայց չէ, ես ընտրեցի սրանց միջից ամենակոպիտ ասած էժանը, որովհետև ուրիշ տարբերակ չկար, նենց չէր, ճաշակս չէր հերիքում, նենց չէր, չգիտես ինչ չէր ելնում, ուղղակի այս պահին էդ էլ չէի ուզում, բայց եթե Ալեքսն ուզում էր, ուրեմն ուզում էր, սիրելի հետևորդներ ջան։ Մի ատամնաբուժի մոտ որ գնաս 50 ու 100 հազարով չես պրծնում, բոլորս էլ գիտենք ինչ թվերի մասին է խոսքը, մարդու աշխատանքն ա դա, նորից եմ ասում, այնպես չի որ փնովում եմ, այնպես չի որ սենց, նենց, նենց, այն ժամանակ էլի լավ կլորիկ գումար տվի, լավ, ու այդքանը ծառայեց ինձ 3 տարի մի քիչ էլ ավել, հասկանում եք, ու մի հարց է առաջանում, ես այն ժամանակ դեռ ուզում էի, որ այն որ ասում է հեշտ պրծնես, էժան պրծնես, բայց միշտ էլ թանկից էժանը չկա։ Այն ժամանակ, որ ափսոսած չլինեի ու իմպլանտ արած լինեի, մի անգամ կտայի, երևի թե մինչև մահ կգնար, չգիտեմ, այդ իմպլանտի տարբերակը որն է, իմ հետևորդներից տիրուհին, ինքը իրանք մարդու կին ատամնաբույժներ են, որ մոտ լինեին, ավելի ուրիշ ձևի կլիներ, բայց թե, այ, չգիտեմ, նրվեցի շատ, որովհետև հենց ուզում ես մի քայլ առաջ գնաս, նորից հետ ես գնում։ Ու դա արդեն իսկ ներվայնացնում է, համենայն դեպս ինձ։ Всё, ինքը սակավ էր։ Ալեքս ջան, ապրես։ Բա մեծ տղա ես, բա հագնիլ տես։ Ինքան ես քո փոխարեն արել եմ, համի որ անում ես, զարմանում ես։ Այդ հենց բանն էր, սիրելի հետևորդներ ջան։ Հենց որ նեղված մազերս էլ չեմ կապում, որովհետև որ կապում եմ, միևնույնն է, գնում եմ այնտեղ քանդեմ, որ գլուխս կարողանամ հենեմ։ Ու տենց բաներ, սենց անեմ էլի։ Այսօր անելիքներս շատ է, բայց ամենակարևորը սկզբից ատամն է։ Երեկ այնքան հետաքրքիր էր, ասի զանգեմ մի հատ հարց փորձ, թեպետ արդեն անգիր գիտեմ գլուխս ինչ ա գալու, ուղղակի որ հեչ տեղին չէր էլի այս պահին, գոնե մի քիչ է ձգեի։ Մեկ էլ զանգում եմ, ասում եմ բժիշկ ջան, սենց, այո, նայդ, ասում է, ինչ եղավ քեզ, ասում եմ, էնա տենց, ասում է, նայդ, այսօր չէ, Երևան եմ, ծիծաղս եկավ, ասում եմ, դաժե ես էլ եմ Երևան վաղը, ու հույս ունեի, հույսը լավ էր էլի, մտածում էի, ասում էի, կարող ա ստեղ էլ չլինեն, բայց էդ Աստծուն փառք ստեղ էին։ Մի կոֆես խմեմ ու ճամփա ընկնեմ, առավոտից էլ բուք ա։ Դու գլխարկդ, կուրտկեդ պատրաստել ես։ Վայ, գնամ հագնվեմ։ Ճիշտ էր ասեցիր, ես հա գնամ հագնվեմ։ Շուտ-շուտ գնամ հագնվեմ։ Մենակ հեռախոսից հետ չմնաս էլի, Ալեք։ Չէ, չէ, հագնվեմ, ճիշտ էր ասեցիր։ Ես կմնամ մեքենայի մեջ։ Չէ։ Ոնց գիտես, հա։ Լավն էր տոնածառը։ Իհարկե։ Երևանի փակի դուռը շուտ-շուտ։ Իհարկե լավն էր։ Երևանի բաժանորդները գրում են, մենք այդքան շուտ-շուտ չենք գնում, ինչքան դուք։ Բա հա, տենց ա ստացվում։ Երբեմն շատերի թվում ա, որ հա, դե Անահիտ, նա ինչ կա, սաղ ցույց չկա նման բան։ Երևի թե իմ կյանքի 30%-ն եմ ես ցույց տալիս։ Մնացածը շատ բարդ ճանապարհներ կա, չեմ ուզում ոչ ցույց տամ, ոչ էլ ձեզ դուխաթափանեմ։ Այնքան նա էս ուսերիս վրա լիքը բեռ կալած, մեկ ստեղ եմ գնում, մեկ այնտեղ։ Կուրտկեդ։ Չէ, ժիլետս էի հանում։ Հա։ Մեկն այնտեղ, մեկն այնտեղ, ու չեմ կոտրվում, ժողովուրդ, որովհետև հենց կոտրվեմ, ուրեմն դա իմ վերջի ժամերն ա, ոչ թե օրը։ Մեկ-մեկ կին ես, թուլանում ես, ուզում ես էլի սեղմի։ Ախ, այս ձմեռը զուտ սրախաթեր չեմ սիրում։ Ուզում ես, որ թուլանաս, քեզ նուրբ զգաս, կինը զգաս, բայց այս հետը կախման կետեր ու լիքը կետեր, այ տենց բաներ։ Մի ով նոր տարվա գործ կանի, թեպետ և ես բոլոր գործերս կարելի ասել արել եմ։ Ես հեսա ուր եմ գնում, քաշի։ Գնում, Ալեքս, լա մի հատ քո գլխարկը ինձ կտաս։ Այն որ ամոթս տենը դնեմ, մի հատ սենց գլխարկ առնեմ, տենամ կսազա, չի սազա։ Ինչ կլինի, ոնց կլինի։ Ախր սենց գլխարկները ես չեմ սիրում է։ Այ, Քո աչքի։ Պուճուր, ա? Պուճուրը, պուճուր չի, ասիս, ուղղակի, բայց մի կողմից էլ տաք ա։ Ես Քո աչքի, քո աչքի։ Լավ ցունահարվես, չէ՞։ Թե էլի։ Թողած կոֆե խմեմ։ Հա, դե քո աչքի։ Դե ընկան գնա։ Դե քո Թող կոֆե խմեմ։ Չես կոչքում։ Չէ։ Այսինքն բաներ։ Երևի հետևորդներ ջան, այս մեկն է, որ պերրված հարցեր չի տալիս։ Այ, այս նեղ սրտիս ու իրա հարցերին։ Ու նորից եմ ասում, ուրին ու բարդին, ամեկն իրա դարդին։ Մի հագնվեմ ու գնամ, ռեզինս էլ վերցնեմ, հետո մազերս կապեմ, դրսերում գործ ունեմ, թղթերի տեղից են կանչել։ Սաղ սենց վերջի օրով է, ես վերջի օրով ուզում եմ իմ տանը հանգիստ նստեմ, վերջը էլի մարդ եմ, իմ մի բաժակ կոֆեն հանգիստ խմեմ։ Հեչ որ չլինի, բայց այդ հանգստությունը չկա փաստորեն։ Մի հատ էլ ներկ եմ առնելու, հարևանուս խնդրեմ, որ ներկի, որովհետև սենց սպիտակած մազերով, հա, մեկ էլ Ալեքսի Վիչինան, երեկ շատ նեղվեց, որ խանութ գնացի ու Վիչինա չկար, սրբել էին, Աստված իմ, սրբել։ Ի՞նչն էին սրբել, մամ։ Խանութը։ Հա, որ սրբել էին։ Հա, ինչի էին սրբել տենց։ Իրանք էլ էին էլի առել։ Սրբելը, այսինքն ինչ կար չկար, առել են, տարել էլի, Ալեքս։ Հա, Փոխաբերական ես էլ առնեի, առել եմ էլի, թող մի հատ է Վիչինա չլի, երկրագունդը փուլ կգա։ Այսօր չլի, երկու օր հետո կլի, տղա ջան։ Դե մի հատ է Վիչինա, այ որ դու կտրել էիր։ Վայ, Ալեքս, այ տենում եք ինչ ա։ Չէ, դու ինձ Կալինինոյի տեղը ցույց մի տա։ Լավ, էլի, էլի եմ ուզում Վիչինա, այ որ դու Չէ, կտրել էիր։ թող ոչինչ, կլինի կառնենք, չի լինի, ուրեմն չենք առնի, երկու օր Հա, հետո սուպերմարկետից կառնենք։ Մեկ ինչ ա կատարվում։ Մի խոսքով տաքսի պատվիրել եմ, էսա կգա։ Գնանք դեպի Կալինինո։ Ինչ բան ա, չէ, երեկ Բաղրամյան գնաց եկա։ Չեմ էլ ուզում բարձր ասեմ, բայց ոնց չասեմ։ Ճիշտ ա, գումարը ես չէի տվել, Սամսոնը տվեց, ինչ արի չարի, մի խոսքով, բայց ամեն դեպքում որս էլ տվինք, գումարը գումար ա, չէ, սիրելի հետևորդներ ջան, 4000 դրամ, 4000 դրամ, պատկերացնում եք, իսկ ստեից տաշիր, նայած էլի ոնց են տանում, ում սիրտը ոնց զորում ա, նենց էլ տանում ա, դեղս խմել եմ, հա, ոնց որ խմել եմ։ Բայց ամենայն դեպս 4000 դրամով չեմ գնում տաշիր ու գալիս, հլա դուք տեսեք, մաքսիմում 3000 դրամ։ Իսկ ընդ 4, մի խոսքով շատ բլբլացի, հավաքվեմ, հագնեմ։ Ես էլ դրսում կսպասեմ քեզ։ Ախ, դու ուզում ես դուրս գնաս, արի կոճկեմ, դե գնա, արի։ Ես դրսում քեզ կսպասեմ, մինչև մեքենան գա։ Ցների մեջ չմտնես, խնդրում եմ։ Մամա, մի հատ էլ եմ ուզում բան առնես, այն որ Սամսոնը բան էր արել Նոր տարուն։ Տենց բան էր արել։ Այդ տենց ափսյով բան էին արել։ Այն որ Սամսոն ախպարը տենց ափսյով Ալեքս։ փիչին այ արել։ Ինձ հիշացրու, որ առնենք, էլ եթե չմոռանաս։ Հա, մամ, ինձ հիշացրու, որ Որ առնենք, հա։ կլինի կառնենք, որ չի լինի, օրանը չենք առնի։ Վանաձորից կառնենք։ Չէ, ես Վանաձոր գնալու հավես։ Սուպերմարկետից։ Սուպերմարկետում կլինի կառնենք, չէ, օրանը չենք առնի։ Այն պուրպուրակի մոտեղ խանութ է գնանք։ Խանութների տեղը հերթով ասում ա, մաքրի գնանք։ Ինձ հիշացրու, Իմ որ սապոգներն է բեր, խնդրում եմ, ու գնացինք։ Հա, Տղես ասում ա, որ ինձան սալյուտ չառավ, ես կխռովեմ, ես էլ վախում եմ։ Ու ասում ա, նկարի, որ ես գնամ ու սալյուտ առնեմ։ Ինչ անեմ, ես էլ փորձեմ։ Գոնե խուճուրների կան։ Ի՞նչն ես վախենալու, մամ։ 6000-ը։ Վախենալու, հա։ 3000-ից սկսված ո՞րն է։ 3, 3,5, 5, 6, որը 3-ը։ 3-ն է սրա։ Ի՞նչն է վախենալու։ Մի հատ նկարի գցե բաբայի վրա։ Նայեք, սա 8 կրակ է, սա 10 կրակ։ Թող ի՞նչն է վախենալու։ Կարող եմ մի ասեմ պուճուրա, այ քեզ բան։ Սա ոնց է, սրանք որ վերևը ցրվում են Հա, բացվողներն են, բոլորը Ասա, բացվող։ Այդ սաղ ինչ տենում եք բացվողներն են։ Մի վարակին ասա, ասա ինչ արժեր ժաբտու։ Բա դա վտանգավոր չի։ Ահա, ճիշտ է ասում, ահա։ Վահակ ձյաձյա։ Չէ, չէ, չէ։ Վահակ ձյաձյա։ Հա, Իսկ սա ինչ հա որ։ ոնց այն է։ Չէ, էդ, սա։ Բեր մի հատ այն Խլապիշկը։ փոքրը, խլապիշ։ Սա մեծը, դե ո՞րն էիր ուզում։ Բաս իր վախենալու ա։ Հեսա պուճուրը։ Սա, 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 էս, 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 արա հավաքի։ Այսօր Ահա, սիրելի հետևորդներս, տուն եմ եկել, էլ ոնց են ասում, ոչ մի բան սենց ծանր ես իմ ինչ չեմ արել, բայց մեր մեծերը սենց մի բան են, չէ, ասում, ասում ա, ջանս ջարդվում ա, մի իսկականից իմը այդ վիճակը մա իմ մոտ ամեն ինչ, որովհետև այս վերջում համ հոգեպես շատ-շատ տանջվեցի, համ ֆիզիկապես, համ առավոտից, մի խոսքով, լավ նեղվեցի, բայց թե հուսամ ամեն ինչ լավ ա լինելու, Աստված մեծ ա, մի խոսքով, տուն ենք եկել, շատ չմանրանամ, որ չզռամ։ Ուրեմն, մազերի ներկ եմ արել, իմ ներկից որ հավանել էի, չկա։ Վարսահատարս ասա, վարակի չէ, ես էլ երկու անգամ եկել ա, չի բերել։ Ինչ անեմ, ամեն ինչում կյանքում փոխարինող միջոցը կա էլի, չէ՞։ Բա մեր առևտուրը ուր մնաց։ Շատ, ոնց են ասում, վախեցած առևտուր արի, այն որ ուզելով չարի էլի, զուտ Ալեքսն այնքան բգդրեց, որ ես այդ առևտուրն արի, մեղքս ինչ թաքցնեմ։ Իհարկե չեմ եկելու, սենց մի անգամից տեսախցիկը վետալել, թե մի տեսեք նկարում եմ, ցույց եմ տալի, չէ, եկել եմ, դե բուդը կտեսնեք, ինչ պետք էր արել եմ, համապատասխան ջրի մեջ ա, չմանրանամ, չխորանամ, սաղից մոտ էլ, այսօր ու էգուց էդ օրն ա, սիրելի հետևորդներ ջան, մի չեմ կողմնորոշվում, այն որ ասում ա, համ սոված եմ, համ ծարավ եմ, համ, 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 իմ մոտ իրոք էդ վիճակն ա, ատամս էլի հանել եմ, աղբորս հետ խոսում ենք, ասում ա, աղջի ջան, արդեն այսօր էգուց թոռնատեր ես, նոր ես իմաստության ատամ հանում, դե մի էդ ա։ Կներեք, հետո կպատասխանեմ։ Դե մի էդ ա, ինչ անեմ։ Զոռով չի, ստիպելով չի։ մի շատ գործեր ունեմ, բայց ուզում եմ ուղիղ եթեր անեմ տարեվերջան, համ եկներ թխեմ, համ եթեր անեմ, համ իմ շնորհակալությունը ասեմ, բամա, ասե, այս պլոշկը, այս դրա համար ասեմ մի հատ գնումներս ցույց տամ, այսօր էլ ինչ կանեմ, չգիտեմ, մաման որ գա, կարող ա թե նկարեմ, թե չէ, էդ էլ չգիտեմ, շատ-շատ մի տեսակ խառնվել եմ։ Կոկորդս էլ ստեղացավ եմ, սենց խառտուշ գործերի մեջ եմ։ Ու էս իմ Ալեքսը, սիրելի հետևորդներ, նենց չի, որ իմ երեխեն ա գովում եմ, էս ինչքան շնորհակալ երեխա ա, բառերս չի հերիքի, որ ես իրան, նայեք, տուն եմ եկել, չէ, ինքը դեռ խանութը, ասում էր, մամա, դե տես էլա, որ միշտ ծախում են, ասում են, համը տես, մամ ջան, ասում ա, ինձ չասավ համը տես, ասում եմ, Ալեքս, էդ որ ասի համը տես, կմնա խանութպանի վրա, Վանաձոր, դե ասում են, արի համը տես, չէ, դե նա իրանցն ա։ Մի խոսքով, հմի լսեց, որ արդեն նկարում եմ, չի ասի, գիտի, որ պիտի նկարեմ, ցույց տամ հետո, ու ասում ա, մամ, մի բան ասեմ, չէ, չասես, ասում եմ, ասա, Ալեքս ջան, ասում ա, բանն ա, Ազիզ, հեռախոսի պաստավք եմ բեր, մոռացել էի, ինչ դեմ ասի։ Ասում ա, մամա, մի բան ասեմ, չեն, չասես, ասում եմ, ասա, մամա, ասում ա, իմ համար բիչինակը կտրես, չէ, բա ոնց չեմ կտրի, բա իրա համար եմ առել, ու ես այն բնավորությունը չունեմ, ի ծնե մեր տանը չի եղել այդ բանը, որ հերս մերս պահեն, թե չուտեք ձեռք չտաք, սա նոր տարվա համար ա, սա ծնունդ իմ համար ա, նա կնունք իմ համար ա, չկա տենց բան, առել ենք, պիտի ուտենք։ Կադրը փակում ես։ Ինչ ա քեզ պետք։ Վիչինա։ Բա խլոպիա է բերել։ Չէ, չէ։ Վիչինա։ Հա։ Այդ ձենդ կտրվում ա։ Հա, հա։ Վիչինա, հա, ես մեծ եմ սիրում։ Սիրում ես։ Էս ցույց ես տվել։ Չէ, դու ցույց տուր։ Լալա, Ես իմ վախում շատ եմ սիրել։ դրանից։ Ես Սիրել։ քեզանից խռովել եմ։ Դու որ ինձ չլսեցիր ու առնել տվիր։ Ասում ա, դու ափսոսում ես, որ իմ համար փող ծախսես։ Լալա, իմ շատ սիրելի բաժաններ, ես իմ սերունդն նոր տան դրանք հասնելու ենք։ Մեծացել ենք այդքան։ Չկարացի համոզել։ Մի Համոզել վախեցի։ է։ Հենա Վախում եմ, արա, վախ։ Չես վախենալու։ Վախում եմ։ Վախում եմ, վախելը քիչ ա, այ շունիկ։ Էս վիչինա, յա։ Հա, նայեք, էս զգացի, որ ինքը սրան շատ ա սիրում, այ, տասեք, երկու հոգի, էդ ինչքան ես առնում։ Ինչ գիտեք, երկուսն ենք, թե 12-ն ենք, չի կարելի, մի քիչ ձեր կյանքով ապրեք։ Սիրելի հետևորդներ, պետք չի ընկնել, ով ինչ կերավ, Աբա ով չես քանի հաց կերավ, վախենալու, որ դրանք հացնել։ ով տորմեն քիչ եփեց, ով տորմեն շատ եփեց։ Մարդ ենք, հայ ենք, հայ ելնենք, վայ չպնենք։ Ստեյց կտրեմ, Չէ, սպասի։ նայեք, տղեն որոշում ա, որ ստեյց, նայեք, նայեք, նայեք։ Ստեյց։ Ով ստեյց։ Ստեյց, ես կտարամ։ Ոյ ուտեմ ես քեզ։ Չես վախենա։ Ալո։ Չես վախենա սրան ուտես, որ դրանք հացնում է։ Չես վախենա։ Արա, երբ էսքան մեծացար։ Էսքան։ Էս երբ էսքան մեծացար, էն պուճուրը չես որ գոքից դնեմ ու սիրեմ։ Ահա։ Սպասի, Դու կտրի։ այդ դանակով չես, ստոյքով։ Հետ դիրես։ Օպա։ Ուշ Ազիզ, կարող ա մի հատ էդ լիմոնով չայ խմես, մեռնեմ։ Հա։ Ձենդ դուրս չի գալի, ալևս չի գալս։ Մի վախեցի։ Վախենալը բա քիչ ա։ Մի վախեցի սանուտից։ Խի ես վախենում։ Ինչ եմ առել։ Հա, այս տեսակի վիչինա եմ առել։ Սա Էս վիչինա մնաց- չի, սա ֆիլե է։ Սա Ալեքս։ ֆիլե է, վիչինան վաղուց տոպրակի մեջ է։ Այս մեկն է տորտ վիչինա։ Ոնց են ասում, նագլիություն չեմ արել, վաճառողին կտրել չեմ տվել, ախր Դե չէ, նրանք իրա էլ մարդը մարդ են։ կվնասի։ Աշխատողին բանի դրամը ոնց է աշխատող։ Վաճառողու։ Վաճառողի մարդը կվնասի։ Ես կարամ ինքս էլ կտրեմ, դու կտրել, դու գնայես։ Հեսա։ Այ եկեք տեսեք, որ ես էլ սա եմ շատ սիրում։ Ես էլ սա։ Դու էլ սա։ Սրանից կտրեմ, թե մենակ դրանից։ Հա, դա կտրի, հետո սրանից կասեմ կկտրես։ Համ սրանից, համ դրանից։ Դրանից կտրի, հետո դրանից կասեմ կկտրես։ Վայ Ալեքս, վայ Ալեքս։ Հա, մտենա, ասեմ մի հատ։ Հավանեցի։ Հա։ Հա։ Տոնի մամա։ Ուզում ես լավաշ։ Լավաշով կտրեմ, լավաշով ուտել։ Որ ճիշտն ասեմ, ես էլ կուզեի, բայց որ ատամս հանացա։ Հերիքա եք մեկն էլ, թե էլի կտրեմ։ Հա։ Հերիքա։ Չէ, հա, կտրի։ Որոշ չի։ Հա, կտրի։ Հետո այդ դրանից էլ են սկսելու։ Ես չեմ սիրել այդ բանը, որ առնես, պահես, բա ձեռ չտաս, բա նոր տարվա համար ա։ Հա, ստա այդ դրանից էլ կտրես։ Որակով լավ, բայց եկեք ես էլ։ Էս հա դրանից կուտեմ, հետո դրանից կսկսեմ, դու կկտրես դրանից։ Հələ համը տենամ։ Լավ համով ա։ Ոնց ա ուտում։ Էս էս։ Ամե դրանից Հələ սրանից։ Ավես յալն է տղես։ Դու սալուդներից մարտական ոչ չի այդքան որ վախենաս, է։ Շատ համով չի նայել։ Անուշնի։ Դու այս սալուդներից այս սպասավորներին ցույց տվել, էլի։ Սա որ շատ համով է։ Դնենք լավաշ։ Ես էլ սենց սրանից կուտեի։ Ուրցով։ Կծու չի։ Շատ համով էր, շատ թարմ էր ու շատ լավ էր։ Անես քեզ։ Ինչ անեմ, ես էլ ուղիղ եթեր կազմակերպեմ։ Սիրելի հետևորդներ ջան, իմ շնորհակալությունը հայտնեմ ուղիղ եթերում ձեզանից, որ դուք այսքան լավն եք, բարեդրացիական եք ու գնանք համ ուղիղ եթեր անեմ, համ էլ էկլեր թխեմ ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, դուրս է եկել վերջին գնումներիս, երևի թե վերջին, որովհետև ինչքան կարելի է առնել, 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 հայ գիտի, գնացել էի փուռ ու նայում եմ լավաշ են թխում ու համեմատում ես էլի այն թվերի հետ, որ մարդիկ գրտնակով էին աշխատում, բացում մի խոսքով։ Հիմա նայում ես, ամեն ինչը մեխանիզացված, չգիտես ինչ, չգիտես ոնց։ Իրոք, քանի գնում հեշտանում է կյանքը, շատ լավ է։ Ժողովուրդ Նապոլեոն էին թխում, խով վեսս բերեց, հələ դուք էս մեր փռում են ծախում, բա ոնց չառնես։ Ու առավոտը, օրինակի համար, մերս կգա, թե ընկերուհի կգա, թե մի հարևանուհի, հաստատ կոֆե կխմենք։ Եթե չէ, էս պատրաստել եմ, հարևանս գալու է մազերս ներկի։ Էս սենց խառը տուշ ա մեր տանը, ոչինչ, էսա կսկսվի։ Ստե հաց եմ բերել, տաք, տաք, երկու հատ առա, մտածում եմ շատ առա, չգիտեմ, բայց առա։ հանեմ, որ սիրուն հովանա, հենով ա երավ իմանամ մերս։ Ահա, երկու շորի, ուզում էի զանգեմ ասեմ, Հայաթին զգույշ։ Ոնց որ սառույց էր էլի, նանա։ Էդ ոնց ա սառցակալ է։ Վայ քո։ Անա։ Առել ես դու լավաշ մավաշ։ Որ հերթը։ Որ հերթեր է։ Ես էլ քշերն առա, որ հերթ չկա։ Օ, մոլոդեց, Քշերը եկալ, այնա։ Դա ես էլ եք նոր եկել եմ։ Ահա, այս մի հատ բացեմ, սա չի նանա ջան։ Всё, այլ չես սպասի, որովհետև սա հետո չի։ Ներկը դուր ապեր գոնե բաց։ Ներկս դրած, ամանս դրած, սաղ դրած, գնացինք ներկվելու։ Ահա, դե հիմա ասեք տեսնեմ։ Բոլորդ եք չէ իմ նման, ժամը 1-ն ա, հերթը լվացքին ա հասել։ Ես գիտեք, չեմ սիրում թողամ, ուզում ա նոր տարի լինի, ուզում ա չլինի։ Լվացքը եթե կա, պիտի անես այն ձևա, որ բաներն էլ չեմ սիրում, որ նոր տարվա օրով ինչ լվացք, էս, էն, էն, ախպեր չէ, մեր մոտ կա լվացք և ես էլ ուզում եմ, որ արած լինեմ, ստենց օքսիդացրած լինեմ, հա, սենց ասեմ, օպա, այս անգամ էլ սենց արի, ոչինչ, ոչ մի վտանգավոր բան չկա։ Ժողովուրդ, ինչա, թվում, որ դու ամեն ինչ արել ես, օ, էս խի չի միանում, սրան էս ինչ ելավ։ Ինչ մտավ սրան։ Օհո։ Խնդրեմ։ Մի բան եղավ։ Բայց ինչ։ Լավ էլի։ Բայց նոր տարվա օրով ոչ։ Եվ ոչ։ Խնդրում եմ։ Ինչ է։ Այ վայ։ Տարվա վերջի հետ ուզում եմ մի քիչ ներվերս կերած լինի, շատ ուշադրություն չդարձնեմ, ասեմ, թե ինչ եմ արել։ Մրգերս եմ լվացել, այս սրան վաղը կքանդեմ, կես պորցիա մրջնաբուն, ինչքան էլ շատ տվավ, այս մեկը շոկոլադնի չի, սենց ոսկեփայլ սիրուն մրջնաբունն ա, ստե էկլերի կրեմն ա, էսա կադրից դուրս կլցնեմ, էսի ուղիղ եթերի վաղտ թխված էկլերներն ա, խնդրեմ, սաղ սիրուն, լավ ա, կարիքը չկա գովալու, դուք ինքներդ միշտ ինձ ասում եք, որ լավն ա, եթերի վաղտ էլ ասիք, շնորհակալ եմ վստահելու, պատրաստելու և արդյունքով իմ հետ կիսվելու համար։ Ահա։ Ես ինձ վախացնում, մեքենա ջան, քեզ ինչ վատություն եմ արել ախր։ Հա։ Մեր ծրագիր չի տալի։ Էհ, լավ, հեսա կմիանա։ Ահա։ ձեզ։ Спасибочки։ Ացան։ Արի քեզ հազար տնա, քոք եմ ջղացս։ Ջղացս պատիկ, պատիկ։ Ուրախացա։ Էս, էս։ Մի հատ էլ չայ ենք խմում։ Ուրեմն, այն օրը հնդկահավի համար կիտրոն եմ կեղևահանել։ Էս էլ սենց սևացել ա, բայց թե հոտեն չեմ գցելու ցիտրուս տեղով այս վիրուսների վախտ պետք ա կան գործ, հետո կկիսեմ, կեսը ձգամ վրա կճզմեմ, սիրելի հետևորդներ ջան։ Մի խոսքով գիտեք, որ Անահիտը թափելը չի սիրում, եթե եմ էլ ձևական ճոխճոխու ընտիր-ընտիր բաներ էլ չեմ ցույց տալիս, ընտիրը բոլորս էլ կարանք ցույց տանք, դու ասա փչացածից գլուխ անենք, հետ էլ կարենանք ցույց տանք, հա, սենց ասեմ, օպալա։ Եկեք մի-մի բաժակ չայ խմենք, մազերս ներկել եմ, ես ծերանում եմ այս կողմից, որոշել էի Երևան գնալուց առաջ ներկեմ, բայց թե չէ, հասկացա, որ տենց սիրուն չի լինելու, սիրելի հետևորդներս, ասի լավ, մի հատ մի ներկեմ, մի հատ էլ երբ որ պետք է կլի, այն վաղտ կներկեմ։ Հիմա եկեք թեյ խմենք հավեսով, այս սպիտակը բանակի ծերով, այսենց բացեմ, այն կեսն էլ չի խանգարի, տենց կթողամ, ձգի վրա կճզմեմ, տանը անուշ հոտ էր, ասաց Ալեքսիս, ասում ա, մամա, անուշ հոտ էր ես գցել, ասում եմ, դու քնի առավոտը, ու էտա բուդիկը մեջին ա, բուդիկ էր որ նա 8 կիլանոց բանը։ Թող լինի հանգիստ, խախանդ պայմանները։ Առավոտն էլ հնդկահավը։ Տես քիչ շնորհքի կբերեմ։ Կդնենք դուխովկան, մինչև կեփի, մինչև կսառի, մինչև ուրիշ գործերի մեջ կլեմ, հետո ինքն իր համար կանի իր գործը։ Սիրելիներ ջան, սա մեկ, մի կտոր է, գցել է, voilà։ Սա երկու։ Ձեր հետ էլ ա տենց որ լիմոն եք կտրում, գիտեք չէ ինչ եմ ասում։ Ասում եմ, կտրի դա որ լիրոժը ցենամ, հմիներ, բերանս ջուր լցվեց։ Եղբս միշտ թաքցնեմ։ Չայս եփեց, Ալեքսին շուտ տվել եմ, խմել ա, քնել ա, իրան առանց լիմոնի եմ տվել, սմառոդինայով, ձենը դե լավ է, չէ՞, գիտեք, ինձ լցրել եմ և սմառոդինա, և լիմոն, առավոտը իրան էլ կարելի ա տենց եփել, կամ էլ հմի կտոր գցեմ, հա։ Գցեմ թող թրմվի։ Ու սիրելի հետևորդներս, ձեզ բարի գիշեր ասեմ։ Օհո, երկու սրբիչս էլ լվացի։ Ընդենց պիտի բերեմ ուրեմն։ Ձեզ բարի գիշեր ասեմ, թեյս վայելեմ, մազերս չորացնեմ, տենամ բուդը ինչ վիճակում է ու գնամ քնելու։ Բարի խաղաղ գիշեր բոլորիս։